Բարի լույս։ Բարի լույս, սիրելի հերոստատիտողներ, այսօր մարտի 21-ն է, օրը 5-7-ի։ Արև, այսօր կարծում ենք հենց առաջին հերթին քեզ պետք է շնորհավորենք, որովհետև մարտի 21-ը պոեզիայի համաշխարհային օրն է, իսկ պոեզիան քո կյանքում գիտենք ինչ մեծ տեղ է զբաղեցնում։ Պոեզիան իմ կյանքն է եւ մեր կյանքն է, այո, ես էլ ուզում եմ բոլորի շնորհավորել, որովհետև պոեզիան իմ կարծիքով հոգեվոր սնունդներից ամենակարծրն է։ Մենք վստահաբար այսօր մեզ համար ինչ-որ բան պատրաստել ես, իսկ այս համաշխարհային օրը հրճակվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից 1999 թվականին։ Պոեզիան բանավոր ավանդույթի կարևոր մասն է կազմում։ Այն դարեր շարունակ կարողացել է փոխանցել տարբեր մշակույթների ամենանվիրական արժեքները։ Պոեզիան գեղեցիկ եւ խորհրդավոր աշխարհ է, այն զգացմունքները փոխանցելու ամենահմայիչ տարբերակն է։ Եվ այս առիթով կարծում եմ դու ձեռքբերումներ ունես հենց սոցիալական ցանցերում, արև, որքան ես տարածում ոչ միայն հայկական պոեզիան, այլ նաեւ շատ հետաքրքիր գործեր։ Այո, ես չգիտեմ, ինձ թվում է իմ քաղաքացիական պարտքն է, որպեսզի պոեզիան ընթերցեմ եւ մարդկան ստանեմ տուն։ Իսկ այդ տունը մեր հոգեվոր աշխարհն է, մեր հոգին է եւ այսօր էլ առանձնացրել եմ։ Դարի նա բրիթ հարցում անենք, թող հերոստատիտողներն էլ իմանան, որն է քո ամենասիրելի բանաստեղծությունը եւ ով է ամենասիրելի բանաստեղծն ու ինչ սկզբունքով ես ընտրում այդ գործերը արել։ Սկզբունքը միմիայն սերն է եւ այն ինչ կպնում է իմ սրտին, եթե ես կարդում եմ ստեղծագործությունը եւ այդ ստեղծագործության մեջ ինձ գտնում եմ եւ դա ինձ մոտ է, ես միանշանակ այն ընթերցում եմ։ Իսկ ստեղծագործությունները շատ-շատ են եւ չեմ կարող որևէ մեկը առանձնացնել։ Շատ սիրում եմ մեր հայ բանաստեղծներից Եղիշե Չարենցին, Հովհաննես Գրիգորյանին, ուղղակի թվելը սխալ է, որովհետեւ միշտ մեկին կմոռանաս։ Դե ինչ արել, այսօր մեկին առանձնացրու։ Այո, առանձնացրել եմ նալու փոխարեն։ Ինձ թվում է այս ստեղծագործությունը բոլորիս մասին է, բոլորիս սրտից է լինելու։ Հովհաննես Գրիգորյան։ Սա իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հերու տեղ գնամ։ Փոքրիկ ինչպես ծերացած մայր, փոքրիկ ինչպես նորածին զավակ, իսկ քարտեզի վրա ընդամենը արցունքի մի կաթիլ։ Սա իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկործնեմ հանկարծ։ Եվ իսկապես ուզում եմ, որ երբեք չկործնենք մեր հայրենիքը, եւ այն միշտ լինի մեր սրտում։ Շատ տպավորիչ էր ու շատ ֆուզիչ, կարծում եմ այս օրերին բոլորիս սրտից էր այս շատ գեղեցիկ բանաստեղծությունը Հովհաննես Գրիգորյանի։ Հովհաննես Գրիգորյանի, այո։ Եվ այսօր կարող են բոլորը վերցնել գիրք եւ ընթերցել պոեզիա եւ այսպեսի ռոմանտիկ սկսել օրը։ Գեղեցիկ է պոեզիան, գեղեցիկ է ամեն բան, ինչ որ գեղեցկացնում է այս աշխարհը, սկսած հագուստից։ Այո, կարելի է պոեզիայից նաեւ պրիմիտիվանալ կամ Այսօրվա եւ առասարակ մեր լուկերի համար մենք շնորհակալ ենք Բենետոնին, իսկ այսօր հատուկ շնորհակալություն Սաթենիկին, որտեղ նրա այս գեղեցիկ տեսքը Բենետոնին է, Սաթենիկ կարող ենք ողջունել։ Սաթենիկ, բարելի ձեզ բոլորին, Սաթենիկ, ես գեղեցիկ լուկով կանգնացեմ բարելի ասել հավատարի հեռուստատիտողներին, եւ ամեն անգամ գործընկերներս նշում են տաղավարները, ես էլ ներկայացնում եմ Բենետոնի պատմությունից մի փոքր հատված, որ երբ տանիքում հայրը մահանում է, նրանք որոշում են ինչ որ մի ձև գոյատևել եւ այդ հիմքում իհարկե ծնվում է Բենետոնը։ Լուչիանը դպրոցից տասամյա դուրս է գալիս, որպեսզի կարողանա հաց վաստակի, քրոջ հետ միասին կամաց-կամաց սկսում են իրենց ստեղծագործել, քույրը ստեղծագործում է գեղեցիկ բրդյաթելերից, սկսում է գույնեզգույն սվիտերներ գործել։ Սվիտերների արդյունքում եղբայրը որոշում է մեկ օր հագնել, գնալ դպրոց, պարզվում է այնքան գեղեցիկ կոմպլիմենտներ ստանում, որ կոմպլիմենտների արդյունքում հասկանում են, որ լավ միտք է, մենք կարող ենք բիզնես ստեղծել։ Քրոջ հետ միասին որոշում են Բենետոնը ստեղծել եւ արդյունքում իհարկե մենք ամեն օր կրում ենք գեղեցիկ հագուստը, որակյալ հագուստը եւ իհարկե շնորհակալություն ասում այդ հագուստի համար։ Իսկ ինչ վերաբերվում է արև քո գեղեցիկ շուրթերից հնչած բանաստեղծությանը, շատ գեղեցիկ էր, իսկապես բոլորիս մասին է, շնորհակալ ենք քեզ, որ դու այդպեսին ես եւ կարողանում ես այդ գեղեցիկ ռոմանտիկ տրամադրությունը փոխանցել մեզ բոլորիս այստեղ Բարելիսյան տաղավար եւ իհարկե
հավատարիմ հերոստատիտողներին, ովքեր նաև քեզ շատ սիրում են եւ սպասում են քո օրերին։ Իսկ ինչ վերաբերում է համեղ ուտեստին, մենք անդրադառնանք իհարկե։ Ես կարող եմ խոսքը փոխանցել ձեզ, որպեսզի դուք շարունակեք։ Ես գուցե արդեն գոքնոցը հակնեմ եւ անցնեմ խոհանոցային թոուբոհին։ Ամեն անգամ միինչեւ խոսքսի դեպ փոխանցեմ ձեզ, ասեմ, որ այդ եղանակին բոլորը սպասում ենք, որ արև պետք է լինի։ Իսկ արևոր չի լինում, մենք ինչ որ տեղից կարողանում ենք քաղել մեր տրամադրությունը։ Մեկը թատրոնից, մեկը իրենց բանաստեղծություններից, մեկը սպորտից, այդ այն ինչ որ հավաքում ենք էներգիան, վերցրած փոխանցում ենք ձեզ, եւ իհարկե այդ համեղ նույնիսկ երագների մեջ, այդ համեղությունների մեջ բարելյուսյան մեր եթերից հնչում է բաղադրիչներ, որոնցով պատրաստվում է այստեղ, նույնիսկ հյուրերն են կարողանում այդ համեղ կերակուրներից օգտվել այսօր էլ։ Ձերս չենք համեղ կերակուրից եւ ես կպատրաստեմ շատ համեղ արակ պատրաստվող ուշադրություն տնային տնտեսուհիներ, պիցա ենք պատրաստելու շատ բաղադրիչներ։ Մենք այսօր 300 ունենք, եթե բոլորին պիցա բաժանենք, կներես, բայց մեզ ոչ մի պիցա չի մնա։ Արտակ, բայց այնքան հետաքրքիր պիցա է լինելու։ Առավել եւս, Սաթենի։ Չափսերով ինչպեսին է լինելու պիցան։ Չափսերը ինչքան է լինելու։ Անկեղծ եմ ասում, թանկ չէ, շատ քիչ բաղադրիչների միջոցով մենք կարող ենք այսօրվա իմ առաջարկած պիցան պատրաստել։ Լավ, ոչինչ, մենք նեծահոգի ենք։ Կընտրենք, որ հյուրին սիրեցինք, իրան կտանք պիցա, որ հյուրին այդքան չսիրեցինք, իրան ոչ մի պիցա։ Կորոնպացված կլինենք այսօր։ Շատ լավ։ Լավ, պայմանավորվեցինք։ Ինձ թող մնա պատրաստելը, համեղ, հա։ Մենք էլ կհասկանանք տաղավարում ու մենք հյուրասիրում։ Լավ, պայմանավորվեցինք։ Դու արտակ ինձ կնայես խոհանոց։ Աչքով կանես այսպես, ես միանգամից կհասկանամ։ Այս աչքը ինչ է նշանակում եւ որ հյուրին պետք է հյուրասիրեմ։ Պայմանավորվեցինք։ High five։ 5։ Ահա։ Շնորհակալություն։ Take 5 արտակ։ Դե ինչ, հիմա Take 5 արեք։ Միապել այո։ Սայլ հերոստադի տոներին։ Դե ինչ, ձեզ ենք ներկայացնում այո մեր գործընկերոջը, որը ապահովում է մեր գեղեցիկ տեսքը, ինչպես այսօր Սաթենի կինը։ Բենետոնը միջազգային բրենդ է, որը 1965 թվականին միավորում է գույները եւ իտալական ոճի էներգիան։ Այն հարմարավետության եւ նրբագեղության համադրումն է։ Իդեպ Բենետոնի տեսականին համալրվել է նոր վառ գարնանային հավաքածուով։ Կանաց եւ տղամարդկանց հագուստի նոր տեսականուն ծանոթանալու համար կարող եք այցելել Dalma Garden Mall առաջին հարկի իսկ մանկական տեսականին երկրորդ հարկումը եւ այսօրվա Սաթենիկի գեղեցիկ լուքը Բենետոնից էր։ Հիմա օրվա խորհրդի մասին խոսեցինք, բայց դե ինչ առավոտ, եթե չանդրադառնանք նաեւ եղանակին, այն մեր հայկ, այն էլ մեր այսպես հայկական եղանակին, անձրևներ, ցածր ջերմաստիճան, տեղեր կամ որտեղ ընդհանրապես դժվարանցանելի են։ Երևանում իսկապես ծառերը ծաղկել են, բայց ցուրտ մարզերում գարուն է թաց ձյուն, այսպիսի շատ խառը եղանակի Հայաստանում։ Եվ եթե հավատանք մեր հեռախոսների հատուկ հավելվածներին, դեռ մի քանի օր շարունակելու ենք այս ռեժիմում ապրել, այնպես որ տաք թեյ։ Շնորհակալություն, այսօր արևը չի պատրաստել իհարկե, դրաման այսօր արտակն է պատրաստել թեյ։ Այո, դրաման թեյի, թեյի համը այն չի։ Ինչ-որ շատ համեղ է լինելու, որովհետև տաք թեյ տարվա այս եղանակին իսկապես ամենահաճելի եւ համեղ երևույթներից մեկն է։ Ու հենց այդ պատճառով էլ մենք օրը սկսում ենք մեկ բաժակ տաք եւ շատ համեղ ակբար թեյով, որովհետև այն մեծ տեսականի է առաջարկում եւ իսկապես հրաշալի համ ունի։ Սրի Լանկայի Փարթամ անտառներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի եւ հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Ցելոնյան թեյի առաջատար ակբար թեյերը գարնանային պայծառ առավոտների եւ զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Հիմա ներկայացնենք օրվա եթերը, շատ հյուրաշատ հագեցած եթեր են կունենալու։ Նախ մեր հյուրերի հետ կանդրադառնանք հայ մեծերի հոբելյաններին նվիրված «Իմ երկիր Հայաստան» խորագրով ստեղծագործական մտքի փառատոն մրցույթին, որին կարող են մասնակցել բոլոր մարզերի մայրաքաղաքների դպրոցականները։ Իսկ հետո տեղափոխվելու ենք Գյումրի եւ բացահայտելու ենք Գյումրվա համն ու հոտը, չկրկնվող հյուրասիրությունն ու մշակույթը։ Կումկումա հյուրանոց-ռեստորանային համալիրը հայտնի է յուր օրինակ ինտերիերով, որտեղ միաձուլված են Գյումրու արվեստն ու մշակույթը։ Եվ մեր հյուրերի հետ բացահայտելու ենք արդեն իսկ շատ շատերի կողմից սիրված այս վայրի առանձնահատկությունները։ Այո, այնուհետև անդրադառնալու ենք Դասավանդիր Հայաստան ծրագրի հավաքագրման փուլին, որը շուտով կավարտվի։ Իդեպ, ցանկացած մարդ, որը բակալավրի աստիճան ունի, կարող է դիմել այս ծրագրին եւ այս փորձառությունը պարզապես ուսուցիչ լինելու մասին չէ։ Թե ուրիշ ինչի մասին է կպատմեն մեր հյուրերը, այս դեպքում դուք կարող եք ուղղակի մեկնել հեռավոր մարզեր, ձեր կյանքը փոխել ու սովորեցնել մարզում բնակվող աշակերտներին շատ հետաքրքիր նախաձեռնությունը։ Եվ հետաքրքիր զրույցներից հետո կփորձենք պարզել նաեւ օրվա հորոսկոպը, կանդրադառնանք աշխարհում կատարվող անցուդարձին, կդիտենք Ամերիկայի ձայնի մեր գործընկերների պատրաստած հետաքրքիր տեսանյութն ու կպարզենք օրվա բաղադրատոմսը, որը արդեն թեթև պարզել ենք։ Այո, հիմա ժամանակն է, որպեսզի արդեն ողջունենք Սաթենիկին,
նա իր հագուստը ի ցույց դրեց ալամ աշխարհին եւ հիմա արդեն ցույց կդնի թե ինչ ենք պատրաստել այսօր։ Օրինակ պիցցա է այսօր մեզ սպասվում, այո։ Այո, Սաթենիկ, դու փակագծերը որոշակի առումով բացել ես, բայց մինչև քեզ խոսքը փոխանցել է, հիշեցնենք, որ մեր գործընկերն է Սուշեֆ Գուրման բուտիկը, որ այս անգամ ներկայանում է նորույթ հայկական շուկայում՝ իտալական օրգանիկ, վարդագույն, մուկ յասամանագույն եւ սև գույների բրինձների տեսականին։ Իտալիայում պատրաստված այս բրինձները օրգանիկ են եւ եփելու ընթացքում չեն փոխում գույնը։ Դրանք կարող եք գտնել Սուշեֆ Գուրման բուտիկում Երևանի Քոչար 23/4 հասցեում։ Դե իսկ հարցերի դեպքում կարող եք զանգահարել 0159906090 հեռախոսահամարով։ Այսօր օրը, չգիտեմ, արևոտ է թե ոչ այնքան, որովհետեւ շատ փոփոխական եղանակ է, բայց որ ուտելու ենք պիցցա։ Դա արդեն ինձ ոգևորում է։ Դա շատ արդեն համեղ է սկսվում։ Սաթենիկ, շնորհակալություն, որ մեզ այսպես ոգևորող ինֆորմացիա հաղորդեցիր։ Պարզվում ենք պիցա շատ ենք սիրում։ Ես էլ հիմա ոգևորված կապեմ իմ գոգնոցը, անցնեմ աշխատանքի։ Դրա հետ զուգահեռ իհարկե ասեմ, թե ինչ բաղադրիչներով համեղ, մի քիչ տարօրինակ արակ պատրաստվող ոչ դասական պիցա ենք պատրաստելու։ Իտալական շունչ է լինելու մեր խոհանոցում։ Սիրելի հեռուստադիտողներ, մեկ անգամ եւս բարի լույս նրանց, ովքեր հենց նոր միացան, արևը կարծես կամած դուրս է գալիս, առավոտյան էլ կարծես թե այն ցուրտը չկար, այն երեկվա առաջին օրվա, որ ողոքում էին գարունը, այսինչ եղանակ է։ Հիմա սիրելի հեռուստադիտողներ, մենք ամեն ինչից գոհ ենք, շնորհակալ ենք, իդեպ այս արագընթաց կյանքի հետ զուգահեռ փորձում ենք ամենադրականը, վառ գույները վերցնել եւ իհարկե վարակենք ձեզ, փոխանցենք ձեզ, եւ այդ վառ գույների շարքին են պատկանում նաեւ իմ ամենօրյա առաջարկած բաղադրիչները իրենց իհարկե համերով, իրենց գույներով համային։ Ինչի հարկավորին, շատ պարզ բաղադրիչ, ես հիմա կվերցնեմ արդեն իմ ձեռնոցները, կհակնեմ եւ այ հանգիս խղճով կշարեմ տոստի հացերը տապակի վրա, որը արդեն ես պատրաստել եմ, մեզ հարկավոր է ջեռոց, որը տակացված է, հարկավոր է տապակ, յուղաթուղթ եւ տոստի հացերը վրան շարելու ենք։ Այս ան տարբերակն է, որը եկել է տուն, չգիտես ինչ պատրաստես, կամ ժամանակ չունես, մտնում ես արակ խանութ, վերցնում ես տոստի հաց, պարզապես ամբողջ տապակով մեկ շարում ես, քանի հատ որ կտեղավորվի, կարծում եմ 2 տուփը բավարար է, այդքան էլ կարող ես անել։ Վստահ եմ, որ շատ տնային տնտեսությունների տանը կա մայոնեզ, կետչուպ, որը պիցայի անբաժանելի մասնիկներից է, բաղադրիչներից է։ Ահա, քանի հատ եղավ, կարծես թե ամբողջ տուփ, ես ճիշտ էի, 2 տուփ, խնդրում եմ, վերցնում եք տոստի հաց, շարում եք, այնուհետև վրան հերթով քսում եք կետչուպը, մայոնեզը, մանր-մանր կտրատում եք խորանորդիկներով կամ երկարավուն կարող եք կտրատել բուլարական պղպեղները, իմ ձեռքի տակ կան 2 գույնի, որպեսզի տրամադրությունը բարձրացնեն, լոլիկն էլ փափուկ հատվածը ես հանելու եմ, գեղեվն եմ դնելու, որովհետև որ փափուկ հատվածը պիցայի հետ ես որպես պիցա օգտագործեմ, հա պիցայի պատրաստման համար, կլխկի, կթթվի, կփափկի, դա մեզ պետք չէ, կոշտ հատված անպայման կօգտագործեք, կկտրատենք, այնուհետև մեր գործընկերոջ կողմից առաջարկված ներպիերշիկը եւ խոզապուխտը, բեկոնի կողմից առաջարկված պաներով ներպիերշիկը բաց կանեմ, այ այսպես մաներ խորանարդիկներով, երկարավուն, ինչպես որ հարմար լինի, հենց այդպես էլ կկտրատեմ, ֆիլեն, խոզի, այս տարբերակները ավելի հեշտ են եւ արագ են, ինչու, որովհետեւ կտրատելու հարկավորություն չկա, ժամանակ չեք կորցնի եւ արագ-արագ կկտրատեք։ Ահա, դա էլ ենք անելու, որպիսի ժամանակի մեջ տեղավորվենք, չբողոքենք քաղցից, որ եկել եք տուն, չգիտեք ինչ անեք, սոված եք, որ արագ ու ինչ-որ մի բան պատրաստեն, կտրատած տարբերակը վերցնեք զիթապտղի, որպիսի կորիզը չհանեք, հետո դժվար լինի, ժամանակ կորի, դա էլ։ Եվ իհարկե ցանկացած դեղին պանիր, որը քերիչով անցկացնելու ենք, ամենավերջում վրան լեցնելու ենք, իհարկե մենք առանց համեմունքների չենք կարող պատրաստել, համեմունքներ Tonyan's Family Company կողմից առաջարկված կարմիր եւ սև պղպեղները, եթե ասում եմ Tonyan's Family Company, ասում եմ այս տեսականին դարձել է ինձ համար անփոխարենիլի, չկա մի առավոտ, երբ չօգտվեմ այս համեմունքներից, ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը, համեմունքները բազմազան են, յուրօրինակ։ Ընկերությունն արտադրությունն ու փաթեթավորումը ներկայացնում է Հայաստանում եւ ներկայացնում այս տեսականին Zalatoe Jest-ը եւ Massis ապրանքանիշերով։ Հա, չմոռանամ ասել, որ արդեն հասանելի են Massis ապրանքանիշի կրուպեղենը, իսկապես չեմ պատկերացնում իմ օրվա բաղադրատոմսը առանց այս յուրօրինակ բազմազան համեմունքների։ Եվ իհարկե, եթե չունեք ձեր ձեռքի տակ մայոնեզ, շատ հանգիստ կարող եք օգտագործել
պատրաստել, օրինակ, կաթենի թթվասերը, որը անարատ կաթից է պատրաստված, կարող եք մայոնեզի փոխարեն օգտագործել։ Ներկայացնում եմ մեր գործընկերոջ կաթենի ընկերության կաթնամթերքը, կաթենին ունի իր սեփական կովերի ֆերման, եւ ամբողջ տեսականին արտադրվում է իրենց գործարանում։ Անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարելի է գնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Մեկ անգամ փորձելով հավատացեք, այլևս չեք կարող հրաժարվել կաթենի համեղ տեսականից։ Այն շատ կարճ ժամանակում դարձել է մեր սիրելին, օգտակար է, համեղ է, անարատ է։ Կաթնամթերքը հասանելի հավատացնում են ձեզ ցանկացած սուպերմարկետում։ Դե ինչ, վայելեմ թեյս, իսկ եթե թեյ միանշանակ ակբար, տեսականին լայն է, փորձեք մեկ անգամ այս լայն տեսականու միջից գտնում եք այն մեկը, որը ամենաշատն եք սիրում։ Ավելի քան 50 տարից Հելյոնյան ակբար թեյերը շուկայում առաջատար են, որովհետև ընկերությունը առաջարկում է մրգային, ծաղկային, սև ու կանաչ թեյերի լայն ընտրանի։ 30 տարի հայկական շուկայում է, հավատարիմ հեռուստատիտողներն արդեն գիտեն, որ փնտրում են քաղաքի բոլոր խանութներում, գտնում են ահա այս փաթեթավորման տուփերը, որի հայաֆիկացման պիտակի վրա գրված է արտադրող ակբար բրադաս ընկերություն։ Այո, քանի որ դրանց մեջ դուք կարող եք գտնել շահումներ։ Սիրելի հեռուստատիտողներ, վայելեմ, թե ես խոսքս փոխանցեմ գործընկերներիս, անցնեմ աշխատանքի, ինչպես հասկացաք, մենք տարբեր թեմաներից, 3 թեմաներից ենք խոսելու, նրանք անելիք շատ ունեն, ինչպես միշտ ես էլ խոհանոցում անելիք ունեմ։ Փոխանցում եմ խոսքը ձեզ, համեցեք։ Շնորհակալություն, Սաթենիկ։ Քեզ բարի ընթացք ենք մաղթում եւ ուզում ենք հիշեցնել, որ մեր գործընկերն է Mobile Center խանութների ցանցը, բջջային հեռախոսների եւ աքսեսուարների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Եվ հանդիսանալով Samsung, Apple, Nokia եւ այլ համաշխարհային բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք՝ տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես սպառողից։ Հիշեցնենք, որ արտադրողից։ Այո, հիշեցնենք, որ գնումները հնարավոր է կատարել նաեւ առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով Mobile Center, երբ ընտրում ես լավագույնը։ Մարտի 2-ից ապրիլի 12-ը կանանց միամսյակի կապակցությամբ ցանկացած սմարթֆոն գնելու դեպքում կստանաք նվեր արագ անջակալ կամ արագ լիցքավորիչ։ Բարի առավոտ։ Մեր զրույցը արդեն սկսվել է, եւ հիմա մենք անդրադառնանք Իմ երկիր, Իմ Հայաստան խորագրով ստեղծագործական մտքի փառատոն մրցույթին, որին կարող են մասնակցել հանրապետության բոլոր դպրոցների 12-ից 17 տարեկան աշակերտները։ Եվ փառատոնային փուլերի, մասնակիցների եւ նպատակների մասին առավել մանրամասն արդեն կզրուցենք մեր հրաշալի հյուրերի հետ։ Այո, Իմ երկիր, Իմ Հայաստան ստեղծագործական մտքի փառատոնի մրցույթի կազմակերպիչներ Լուսինե Քարամյանը, բարի առավոտ։ Լուսինեն մեզանից ձախ։ Եվ նաև Աննա Մնացականյանը, բարի առավոտ, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեզ մոտ։ Խնդրում եմ մեզ պատմեք փառատոնի մասին, գաղափարի մասին, սկսենք սկզբից։ Մենք նույնպես ուրախ ենք, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Փառատոնը հանրապետական փառատոն է եւ ներառում է եւ բոլոր մարզերը եւ Երևանը։ Նախատեսված է այսպես աշակերտների համար, հիմնականում աշակերտներն են մեր մասնակիցները լինելու, ովքեր ունեն ստեղծագործական տարբեր հմտություններ, տարբեր ժանրերում ստեղծագործում են կամ ուզում են փորձել իրենց ուժերը ստեղծագործելու համար։ Այսպես, մենք փառատոնը նվիրել ենք այս տարվա շատ կարևոր հոբելյաններին։ Այս տարի մեզ մոտ Հայաստանում շատ հետաքրքիր հոբելյանական է ստացվել, ունենք համարյա թե բոլոր մշակութային, այսպես արվեստի բոլոր ժանրերում ունենք կարևոր հոբելյաններ, եւ մեր մասնակիցները նույնպես կարող են ընտրել իրենց համար ավելի հարմար կամ իրենք որտեղ որ իրենց ավելի լավ են զգում ժանր, եւ այդ ժանրով ստեղծագործել։ Դպրոցականները, որոնք քանի տարեկանից են, նրանց 12-ից 17 տարեկան են, չնայած 17-ը արդեն ավարտած են նրանք արդեն։ Դեռ ոչ, 12-ը միայն մեր կրթությունը։ Կարելի ասել, որ եթե նրանք ուզում են ամբիոն, եթե նրանք օրինակ չեն գնացել որևէ տեղ, բայց կարծում եմ, որ շատ շնորհալի են, կարող են դիմել ձեր փառատոնին։ Այո, պետք է դիմեն մեր փառատոնին, այո, հարկավոր է դիմել, այո, որովհետեւ մենք հարթակ ենք տրամադրելու բոլորի համար, ճիշտ է, այսպես առաջին փուլը մի փոքր բան ենք մտածել ենք հետաքրքիր անցկացնել քուիզի տեսքով, հարցաշարի տեսքով, մասնակիցը պարտավոր է իմանալ այն ամենակարևոր բաները, որոնք որ հայ մշակույթին եւ հայ արվեստին են վերաբերում, այսինքն հոբելյաններին վերաբերող որոշակի հարցեր են լինելու, որ իրենք պետք է պատասխանեն, եւ պատասխանելուց հետո միայն կարող են երկրորդ փուլ անցնել։ Բայց այսպես շատ խիստ չենք ստուգում, փորձում ենք հնարավորինս շատ աշակերտների փորձել։ Բայց շատ լավ ասում քեզ, բայց դե հիմա չգիտի, օրինակ Սարոյանի մի գործ, որը քրուիզից կտրվեց, ինչ պիտի անենք։ Որ քրուիզից կտրվի, չի կարող ասում քեզ։ Պետք է քրուիզը անցնի։ Բայց հետո ասում, բայց կարող շատ լավ ասում քո։ Այո, մենք
Bari arăvăt. Bari înțeles. Dar când e grot pul ne paratoni, e că este pesa să arăci puli hens quizi hartașare vor stărțvela, încă stărțvela în nepatacă, vor ca oanem patas hanel, patas hanel a vili șat hartări, e poker gahnic el bațem. Internetul dar un patas hanel gătnele șat hește. Gone de cum am cam e te cimanel, să nu e patas hanel. Online hanel. La, de himo. Online. Hei, ce internetul ciunena, mi helați harevan cu noi. O să citi ca o hartnel. Iscarte în în երկրորդ փուլ, երկրորդ փուլը լինելու է 5 բովանդակային մասերից է բաղկացածները, դա տեսողական արվեստն է, երաժշտ արվեստն է, գրականությունն է, մուլտիմեդիա և ինչ վաստողացի, գրականություն, մուլտիմեդիա, տեսողական արվեստ, երաժշտություն և երաժշտություն, մուլտիմեդիան վիդեոնյութեր են պատրաստում և ուղարկում են. Հետաքրքիր է, ովքեր են գնահատողները, այստեղ շատ կարևոր է, որպեսզի այդ երեխաներին գնահատեն շատ անաչար ծանոթ բարեկամ չխառնեն, կոռուպցիոն սկանդալներ չեն լինում ձեզ մոտ։ Չեն եղել մինչայժում, հանրապետական առաջին մրցույթն ու փառատոնը չի, որ իրականացնում ենք, երբեք չենք ունեցել սկանդալներ, իմաստն էլ չկան կոռուպցիոն սկանդալների, որ ժյուրիի անունները չենք հնչեցնում հենց այդ նպատակներով, այո, վերջում նոր ժյուրին պարզ է լինում, երբ որ պետք է գնահատի։ Նրանք երևի թե ոլորտի մասնագետներ են։ Այո, բոլորը ոլորտի մասնագետներ են, քանի որ մենք աշխատում ենք Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հետ, անպայման ժյուրիում ընդգրկված են լինում նաև նախարարության կողմից առաջարկված ժյուրիի անդամներ, արդեն ըստ մասնագիտական իրենց ուղղվածության։ Իսկ ինչպիսին է դպրոցների ներգրավվածությունը և ովքեր են մասնակցում, արդյոք շատ են մասնակիցները։ Մասնակիցները բավականին շատ են, դեռ առաջին փուլին մեկ ամսից ավելել ունենք, որ առաջին փուլն ավարտվի, բայց այս պահի դրությամբ 300 մասնակից ունենք, հիմնականում մենք սովոր ենք արդեն, որ երբ որ մոտենում է վերջնաժամկետը, վերջին մի շաբաթվա ընթացքում են ավելի շատ մասնակիցներ ավելանում, ենթադրում ենք, որ թիվը երևի թե երապատկվի, կքարապատկվի նույնիսկ, այդպես է մեր փորձը։ Դպրոցները սիրով մասնակցում են և ուսուցիչներն են աջակցում երեխաներին և երեխաներն են ուզում մասնակցել, որտեղ ինքնարտահայտման և ինքնադրսևորման շատ մեծ կարիք ունեն և ուզում են մրցել, ուզում են մյուս մարզերի հետ իրենց ուժերը փորձել, ծանոթանալ երեխաների հետ, ինչ-որ հարթակի անհրաժեշտություն միանշանակ կա։ Ես ուզում եմ հասկանալ ձեր մրցույթ փառատոնի մասնագիտական աստիճանը, օրինակ այդտեղ սիրողական մակարդակ է, այդտեղ պրոֆեսիոնալների վերջո մրցույթ փառատոնը ինչպես է դա։ Դե քանի որ մենք աշակերտների հետ գործ ունենք, պրոֆեսիոնալ ասելը վարդ է, բնականաբար դրանք այնպիսի մասնագիտություններ են, որոնք բավական երկար և պրոֆեսիոնալ մոտեցում են պահանջում, որպեսի համարվեն այսպես մասնագետներ, հա, դրա համար դրանք այն ճյուղերն են, որտեղ մարդիկ պարզապես երեխաները ուզում են ստեղծագործել, մենք ուզում ենք տեսնել այդ երեխաների ստեղծագործական պոտենցիալը, առհասարակ Հայաստանում ինչ ստեղծագործական պոտենցիալ կա այդ ուղություններով։ Անցած տարվա հաղթող ինչով է զբաղված հիմա, ինչ տվեց այդ փառատոնը։ Այս փառատոնը առաջին անգամ է անցկացվում, այս փառատոնը, այո։ Տարբեր այլ փառատոներ ենք անցկացրել գեղարվեստական թարգմանության բնագավառում, տարբեր այսպես նկարչական և տարբեր մրցույթներ, նաև ուսուցիչների մրցույթ, որը նույնպես անցյալ տարի իրականացրեցինք, այս բովանդակության մեջ և այս փուլերով, որոնք և այս բաժիններով, որ մենք այս անգամ ունենք, առաջին անգամ է։ Բայց շարունակական լինելու է։ Տեսնենք, իրականում վստահ չեմ, որ դա կախված է արդյունքներից, կախված է նրանից, թե մենք ինչ մտքեր կունենանք, այո, նաև ինչ չէ ֆինանսավորումից, և արդյոք մենք կզգանք, որ կարիք կա նորից շարունակելու, այո։ Որ դեպքում պետք է հասկանանք, որ կարիքը կա, օրինակ ինչպիսին եք պատկերացնում փառատոնը։ Կարիքը մենք զգում ենք եւ այսպես երկուստեք, եւ աշակերտների կողմից, այսինքն մենք անընդհատ զանգեր ենք ստանում, մեզ անընդհատ դիմում են, խնդրում են ինչ-որ ուղղությամբ, ինչ-որ ծրագիր անել, որովհետեւ մենք բոլորի հետ արդեն բավականին վաղուց ունենք շատ ակտիվ հետադարձ կապ, եւ նաեւ մեր կողմից, որովհետեւ մեզ նույնպես շատ հետաքրքիր է, թե ինչ պատկեր ունենք այսօր Հայաստանում առհասարակ ստեղծագործական, ինչ պոտենցիալ կա, մեր երեխաները որտեղ են ավելի այսպես ներկայանալի, որտեղ են ավելի թույլ, որտեղ ավելի մեծ ուշադրություն կա դարձնելու, ինչու՞ չէ, ինչ աշխատանք է այդ երեխաների հետ տարվում դպրոցում այդ ստեղծագործական մոտեցումները զարգացնելու համար, որովհետև դա կրթական ծրագրից պակաս ավելի կարևոր չի։ Դուք դպրոցական տարիներին մասնակցել եք մրցույթ փառատոնների։
Այո, ես շատ ակտիվ եմ եղել։ Իսկ հաղթել եք։ Հաղթանակներ չեմ գնացել։ Բայց ազգանքել եք, երկել եք։ Ոչ, Թատեր արվեստի ոլորտում։ Թատեր արվեստի ոլորտում, իսկ դուք։ Չէ, ես չեմ մասնակցել, ես հաճախել եմ երաժշտական դպրոց եւ մրցույթը, որը որ մենք ենք նախաձեռնել, ավելի շատ ինձ ներգրավելու է երկրորդական կրթության ոլորտը, որովհետեւ կան շատ լավ պարի խմբակներ, կան երգի խմբակներ, կան երաժշտական դպրոցներ, որոնք որ մի տեսակ մի քիչ դուրս էին մնացել մեր կազմակերպած մրցույթներից, այս անգամ որոշեցինք իրենց էլ ներգրավել, որ երեխաները այդ բանով էլ ներգրաված մնան։ Բայց քանի որ մենք ապրում ենք գադջետների ժամանակաշրջանում եւ շատ դժվար է, չէ՞, երեխան ներին կտրել այս iPad-ներից, iPhone-ներից եւ այդ այլ իրականությունից ոնց եք կարողանում ներգրավել իրենց եւ հետաքրքրություն իսկապես առաջացնել դեպի այս ծնողներն են ուրախանան, որ TikTok-ի վիդեոների փոխարեն կարող են օրինակ ասում։ Հավատացեք, ես հասկանում եմ ինչ նկատի ունեք, բայց դա շատ բարդ չի մարզերում։ Մարզերում։ Այո, մարզերում մեր մրցույթների արդյունքում ինչ որ մենք տեսել ենք, բավականին տարբերվում են երեխաները Երևանի երեխաներից, այսպես հետաքրքրությամբ, ամեն ինչում շատ ավելի ոգևորվածությամբ ու ներգրավվածությամբ։ Մենք Երևանում մի քիչ ավելի տխուր պատկեր ունենք այդ տեսանկյունից, որովհետև ճիշտ է, էլի մասնակցում են, էլի փորձում են ինչ-որ իրենց ստեղծագործական տաղանդը ցույց տալ եւ այլն, բայց մարզերում լրիվ ուրիշ վիճակ է, երեխաները լրիվ ուրիշ եւ համագործակցություն են միմյանց հետ դպրոցի ներսում եւ դպրոցից դուրս ընտանիքում, եւ առհասարակ այս ծրագրերին իրենք ավելի ոգևորված են մասնակցում եւ կարթում են շատ ավելի, քան մենք տեսնում ենք դա։ Հաղթողին ինչ է սպասվում։ Դա ինձ ամենաշատ ներդրում է։ Կրթական տեխնիկա։ Կրթական տեխնիկա, հա։ Ինչ տեխնիկա է դինել։ Պլանշետ։ Պլանշետ։ Որով նրանք կարողանան կարդալ։ Համակարգիչներ, պլանշետներ, այո, 72 հատ տեխնիկա է լինելու, բաժանվելու է հաղթողների միջև, այսպես եւ մարզերում եւ Երևանում։ Որ ճյուղներ ամենաշատ զարգացածը, ինչին են ամենաշատը դիմում, ասմունք եւ ասմունք գրական տեսակ, ասմունքը դրա համար ասեցի։ Գրական։ Լավ են ասմունքում, որ շատ պաթետիկ են ասմունքում, ինչպես է կանում, էլի, բայց շատ են, թե։ Դեռ չէ, քանի որ հունիսին նոր երկրորդ փուլը կլինի եւ մենք հնարավորություն կունենանք այն ինչ որ հիմա տեսնում ենք գրավոր տեսնել նաեւ իրականում, հունիսին արդեն պարզ կլինի, թե շատ բարդ է ասմունքը, ինչպես են գնա լույս, հետաքրքիր է, ովքեր են մասնագետները, որոնք պիտի գնահատեն ասմունքը, օրինակ։ Ինձ էլ է հետաքրքիր։ Դե, շատ շնորհակալ ենք մեզ սիրուն կարելու համար, ձեր մրցույթ փառատոնին մաղթում ենք հաջողություն, երբ է մեկնարկելու։ Մեկնարկել ենք արդեն, մեկ ամիս է, որ դիմում են մեզ։ Այո, մինչև ապրիլի վերջ դեռ կընդունենք առաջին փուլի հայտերը։ Երբ կամփոփեք։ Հունիսին կամփոփենք։ Եվ թող այս մրցույթը լինի շարունակական։ Հունիսյան ամառոտ օր, հա, երևի թե երեխաների համար։ Ամառոտ օր, որովհետև դա լինելու է բոլոր մարզերում առանձին ամփոփումներ են կանելու, փառատոնը ունի այսպես բավականին մեծ աշխարհագրություն եւ բավականին շատ միջոցառումներ։ Մարզերում տոն է սպասվում։ Խոսքով։ Հրաշալի է, ձեր գործերին հաջողություն եք մաղթում, որպեսզի դուք երեխաներին լավ գաղափարների շուրջ համախմբեք։ Շնորհակալություն։ Դե մենք էլ գովազդ դիտենք, բայց մինչ այդ ուզում ենք ձեզ հիշեցնել մեր գործընկերոջ մասին։ Մեր գործընկերը Իմ սիրուն դեպքի խնամքը եզակի է ոլորտում, քանի որ ավանդան հանդիսանում է Իմ սիրուն սարքավորումների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Այն միակ դեպքի խնամքն է, որը առում է միանգամից 2 լազերային պրոցեդուրա, ու չնայած դրան վերականգնողական ընթացք չի պահանջում։ Իմ սիրուն փաթեթները համալրված են մաշկի համար անհրաժեշտ բոլոր պրոցեդուրաներով, որոնց արդյունքում մաշկը կստանա. առողջ փայլ, տոնուսի բարձրացում, ծակոտիների նեղացում, անհարթությունների վերացում, գունաբացում եւ թարմություն, խորը խոնավեցում եւ սնուցում։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Ասենք, որ Tonyan's Family Company-ն ներկայացնում է համեմունքների մեծ եւ բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարհի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից, իսկ արտադրությունը եւ պատեթավորումը իրականացնում է հենց այստեղ։ Մենք արդեն չենք պատկերացնում սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyan's Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաեւ կրուպեղենի մեծ տեսականի մասի սապրանքանիշով։ Հիմա ողջույն ենք։ Ողջույն ենք եւս մեկ անգամ Սաթենիկին եւ տեսնենք, թե ինչ իրավիճակում է մեր պիցան։ Այո, մինչեւ Սաթենիկը պատրաստման ընթացքը հիմա արդեն կներկայացնի, Սաթենիկ խոսքը քոնն է մեր պիցան ինչ վիճակում է։
Ես էլ շնորհակալ եմ խոսքը փոխանցելու համար, ընդունեցին հյուրերին, ճանապարհեցին, ես էլ հասցրեցի այդ ընթացքում մի քանի բաղադրիչ կտրատել։ Գործընկերներս ներկայացրեցին Tonyes Family Company համեմունքները, ասեմ, որ ես այսօր օգտագործել եմ սև պղպեղը եւ կարմիր պղպեղը, եւ իհարկե, քանի որ պատրաստում եմ պիցա, պիցայի պատրաստման համար հարկավոր է նրբերշիկներ պանրով եւ խոզապուկտ, որ արդեն հացրել եմ, կտրատել եմ, այստեղ դրել եմ։ Քանի որ խոսում ենք բեկոնի մասին, նաեւ կարող եմ ասել, որ այս պահին բեկոն պրոդուկտ ընկերությունը հոգ է տանում բոլորի մասին եւ իհարկե չի մոռացել նաև այն մարդկանց մասին, ովքեր մեծ պահքի շրջանում հրաժարվում են կենդանական ծագման սնունդից։ Մեծ պահքի շրջանում սպառողների համար պատրաստել է պասային լայն տեսականի՝ ֆալաֆել, վոլորով, ոսպով, հնդկաձավարով կոտլետներ, բանջարեղենային կոտլետներ, բանջարեղենով, ավելուկով, լոբով պելմենիներ, սնկով, ոսպով, վոլորով, ավելուկով, կարմիր լոբով, կաղամբով նրբաբլիթներ։ Պասային մեծ տեսականին կարող է գտնել Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Տուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում եւ իհարկե Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում կարող եք գտնել բեկոնի տեսականին, որը հենց նոր ձեր էկրաններին էր։ Ասեմ, ինչ եմ արել, երբ միացակ դուք խոհանոց, ես քերիչով անցկացնում էի պանիրը, դեղին տեսակի պանիր եմ վերցրել, քանի որ ինձ անհրաժեշտ է պիցա պատրաստել։ Այս պիցան, որը ես առաջարկում եմ, շատ արագ է պատրաստվում, նույնիսկ ընկերական շրջապատում, երբ որ հավաքվում եք ընկերներով, ուզում եք նստեք, զրուցեք, երեկոն անցկացնեք, քաղցած եք, շատ արագ, ժամանակ չի խլելու, պանիրը ինձ գնում է։ Արագ պատրաստել եք, ինչ է հարկավոր։ Տոստի հաց գլխավոր բաղադրիչը դա է, որը ես արդեն շարել եմ։ Այնուհետև կեչուպ, մայոնեզը ես հիմա վրան կվերցնեմ, վրցին էլ վերցրեցի, որ վրցնով վրայից անցնեմ, ավելի հեշտ լինի քսելը։ Մոտավոր այսպես շարում ենք այստեղ, հետո մայոնեզը։ Ինչու եմ ասում պիցա, որովհետև արտաքին տեսքը հիշեցնելու է հենց պիցայի ամբողջական, քանի որ անհրաժեշտ են նաև բուխարական երկու տեսակի, երկու գունեղ ավելի ճիշտ պղպեղներ, կարմիրը եւ դեղինը, լոլիկ եմ օգտագործելու։ Դե արդեն պիցայի համար անպայման բեկոնի նրբերշիկը եւ խոզապուխտը եւ իհարկե կտրատած ձիթապտուղը եւ վերջում պանիրը կլցնենք վրան։ Եթե մի քիչ շատ է լինում, կարող եք մյուս հացի վրա քսել։ Ահա, հնարավորինս փորձում եմ շուրջ բոլորը տարածել, որ համեղ լինի, որովհետև եթե հացի 4 մասը մնա, խրտխրտան կլինի, բայց ավելի լավ է, որ համեմվի հացը։ Ահա, սա էսպես։ Հիմա ինչ ենք անում։ Լոլիկը, ինչպես ես նշեցի, փափուկ հատվածը հանել եմ, այսպես շարելու եմ վրան։ Ահա։ Կտրատելու եմ նաև այս կտրատած ավելի ճիշտ լինելու է դեղին պղպեղը բուխարական։ Հետո կշարեմ ներբերշիկը պանրով կտրատած, խոզապուխտը այսպես, դե իհարկե պանիրն էլ հիմա կլցնենք դիթապտղի հետ միասին։ Շատ համեղ է լինելու, շատ արագ է պատրաստվելու, հասկացաք, սա պանիրն էլ լցնեմ ամեն դեպքում։ Եվ իհարկե ներկայացնեմ մեր մյուս գործընկերոջը, խոսքը Սուշև Գուրմանի մասին է։ Հիմա բրինձները գործընկերս մեր, ահա, բրինձները ձեր էկրաններին է, սիրով ներկայացնեմ Սուշև Գուրման բուտիկը ներկայացնում է Arborio տեսակի բրինձը իտալական հայտնի ռիզոտոյի համար, եւ Carnaroli տեսակի բրինձը իսպանական պայելիա պատրաստելու համար։ Այս գույնը զգույն օրգանիկ բրինձների տարբեր տեսակները ամենահամեղ մոտեսների անփոխարինելի մասն են, որոնք ցանկացած ընթրիկ կդարձնեն տոնական։ Բարձր վրակի իտալական այս բրինձները կարող եք գտնել Սուշև Գուրման խանութում, իսկ պատվիրելու համար զանգահարեք 015 90 60 90 հեռախոսահամարով։ Սուշև Գուրման բուտիկի անձնակազմը կարաքի այս պատվերը ժպիտով, սիրով ուղիղ ձեր տուն։ Չմոռանամ նաև ներկայացնել օրացույցը, այստեղ դուք տեսնում եք որոշակի օրեր, որոնք նշված են QR կոդերով։ Նրանց միջոցով ծանոթացեք տվյալ օրվա խորհրդին, առաջարկվող բաղադրատոմսին եւ իհարկե ձեր օրը դարձրեք տոնական։ Սուշև Գուրման քո ընկերը խոհանոցում։ Դե ինձ էլ հրտադիտողներ, պատրաստման ընթացքը արդեն հասկացաք, շատ պարզ է, հաշված րոպեների ընթացքում այս պիցան կարող եք պատրաստել եւ տանանթամների կամ ընկերների հետ վայելել։ Խոսքը փոխանցեմ իմ գործընկերերին, ես ինչպես խոստացա պանիրը վրան ավելացնեմ, որովհետեւ նրանք էլ ինչպես նշեցի, շատ անհամբեր
ne spasenk vor amtesenk du ches patkerasni mes et inch es anum hima mer ameninch sksvel bay der hyrer unenk mer herostadi tognen el asenk vor arroch yev oktakar hameg arabotnere sksvumen katnamterkits aynel yev 100% bnakan e yev artadervume tsakhkadzori antarashat sarerum mer khoyanotsum nerkayatsvats ek ateni inkerutsyan harus tesakanin vor hangist karogh ek gnel te zer yev te yerekhaneri hamar khani vor ayn iskapes anarat e Բարի առավոտ, շատ սիրելի հեռուստադիտողներ, հիմա մեր հյուրերի հետ մենք բացահայտելու ենք Գյումրիի այցեքարտերից մեկը դարձած Կումա հյուրանոցային ռեստորանային համալիրի առանձնահատկություններն ու յուրահատուկ ինտերիերը։ Շատերը վստահ եմ ծանոթ են նրանք, չէ՞, այս շատ հետաքրքիր գյումրված զրույց է մեզ սպասվում։ Այստեղ միաձուլված են Գյումրու արվեստը եւ մշակույթը ժամանակակից լուծումներով եւ Կումայի յուրահատկություններից մեկն էլ հենց խոհանոցն է, որը իր առանձնահատկություններով յուրահատուկ է ոչ միայն Գյումրիում, այլեւ Հայաստանում։ Հիմա ներկայացնենք մեր հյուրերին։ Մեր տաղավարում են Կումա հյուրանոցային ռեստորանային համալիրի ընդհանուր ղեկավար Գագիկ Սերոփյանը, բարի լույս։ Եվ սոցիալական ցանցեր եւ հաղորդակցման պատասխանատու Լիլիթ Մայլամյանը, բարի լույս։ Բարի առավոտ, շատ ուրախ ենք, որ այսպիսի հետաքրքիր երևույթ եք ստեղծել մեզ բոլորիս համար, եւ մեզ ասեք, խնդրում եմ, նախ ինչով է Կումա հյուրանոցային ռեստորանային համալիրը, ինչով է առանձնանում եւ ինչու հենց Կումա։ Որպեսզի ես ասեմ, թե դուք ասեցիք ինչը։ Նախ շնորհակալ եմ բարի առավոտի համար։ Ուրեմն ասեմ, միտքը որտեղից եկավ։ Կումա նշանակում է կրճատեսակն է Կումայրու։ Կումայրու։ Այո, Կումայրու կրճատեսակն, ինչպես գիտենք բոլորս, Գյումրու նախին անուններից մեկը եղել է Կումա, Կումայրի։ Ուրեմն մենք որոշեցինք անունը դնել Կումա, Կումայրի մի տեսակ երկար կստացվեր ու ավելի հետաքրքիր ստացվեց ոնց որ թե Կումա։ Քանի որ Գյումրին վերջի տարիներին դարձել է հանրապետությունում շատ այցելվող քաղաքներից մեկը, որոշեցինք ունենալ հյուրանոց, որտեղ կարողանանք հյուրընկալել մեր հյուրերին, ու էլ ինչ հյուրանոց առանց Գյումրվա համու հոտի, մտածեցինք ունենալ ռեստորան։ Ռեստորան մտածեցինք ինչ անուն տանք, մտածեցինք, քանի որ Գյումրվա խորհրդանիշը կլկլաններ, մուշուրբա, որոշեցինք մեր լոգոթիպը ունենալ մուշուրբայի տեսքով, այդ որ խմում ես ջուրը կում-կում ու այդ կլկլոցը գալիս է, հենց այդ տարբերակից են, մտածեցինք ռեստորանի անունը դնել, անվանել Կում-կումա։ Տեսակ, որտեղից որտեղ, իդեպ ես եղել եմ Կում-կումայում, մի հրաշալի ժամանակ ենք անցկացրել, անկախ միջև ձեզ ճանաչելը, սա անաչառության հետ կապված։ Մեզ ասեք, ինչով է տարբերվում ինտերիերը, որ այդքան գրավում է այցելուներին, դա էլ է շատ կարևոր։ Այո, երևի չեմ վախենա նշել, որ Գյումրիում գրեթե չեն գտնի ռեստորան կամ հյուրանոց, որը ունի հրավիրված դիզայներ, հա, ինտերիեր դիզայներ, ով կներկայացնի մեր մշակույթը զարդաքանդակներով, նկարներով, ու ինձ թվում է երևի դա հենց այն առանձնահատկություններից է, որ առաջինը գրավում է մեր հյուրերին ու մանավանդ այն հյուրերին, ովքեր գալիս են Երևանից, որովհետև տեսնում են նաև, հա, իրենց աչքերով Գյումրվա ավանդույթից փոքրիկ դետալներ։ Ինչով է ձեր համար կարևոր այդ աշխատանքը կատարելը եւ ինչպես է կարողանում գոհացնել բոլոր այցելուներին։ Ինչն է Կում-կումայի գլխավոր այցեքարտային ինչով է դա։ Երևի ես պատասխանեմ այդ հարցին, նշեմ ուզեմ անպայման մեր հեռուստադիտողի իմանա մեր դիզայնի մասով ով է զբաղվել, Կարսյան Միքայելն է զբաղվել, շատ լուրջ ճանաչված ճարտարապետ դիզայներ, ու մենք հաստատ համոզված ենք, որ իր մոտ լիարժեք ստացվելու էր ու 100+ ստացվեց, ինչով ոչ մի ջանքյու երանդ չենք խնայում, գիշերը ցերեկ ենք դարձրել, թող ամբագորգոր չանչի, ցերեկը գիշեր ենք դարձրել, որպեսզի կարողանանք մեր հյուրին գող ճանապարենք, այսինքն ժպիտով ընդունենք, ժպիտով գնա, այսինքն գող գրա, որպեսի դժվար է, երբ որ հյուրը դուրս է գալիս, դու կարողանում ես այնպես անել, որ այդ հյուրը ուզենա երկրորդ անգամ գա, որովհետև Գյումրիում բոլորս լավ գիտենք, քայլ-քայլի վրա արդեն սննդի կետ է, ռեստորաններ, մրցակցությունը շատ է, այո, մրցակցությունը դաշտը շատ մեծ է, ու կարողանալ հյուրին հետ կանչել,
Et շատ դժվար է։ Ունեք մշտական այցելուներ արդեն որ։ Միանշանակ ցերկ խաղորության։ Այո, ես մեծ հաճույքով մենք այդ նշում ենք այդ։ Խնդրում եմ մեզ ասեք ինչն է կարևորում իսկապես ձեր աշխատանքում եւ այցելուների հետ շփումներում։ Տարբեր ռեստորաններ, տարբեր մոտեցումներ ունեն, որն է ձեզ համար կարևոր։ Առաջինը հենց մեր հյուրերի, այցելուների հաճախորդների հետ կապն է, որը ինձ թվում է հիմա շատ կարևոր է ու առաջնային փուլում է, եթե մենք չենք կարող հստակ ճիշտ եւ գրագետ հաղորդակցվել մեր հյուրերի ու հաճախորդների հետ, բաց չենք, այսինքն նրանք ազատ տեսնում են մենք ինչ ենք անում, թե խոհանոցում, թե խոհանոցից դուրս, ինձ թվում է դա առաջնայինն է, որ տեսնում են բաց են իրենց առջև, երևի եւ միանգամից այո։ Փորձում են նաև, ինչու ոչ, նաև իրենք են փորձում ինչ-որ մասնակցություն ունենալ մեր աշխատանքներում։ Գագիկ, Լիլիթ, միևնույնն է, ինչքան դուք լավ սպասարկեք, եկեք անկեսնենք, դա շատ լավ է, որ կա, բայց եթե խոհանոցը համեղ չլինի, դա ռեստորանի ինձ թվում է առուծի բաժինն է։ Խոսենք ձեր ռեստորանից, որը շատ համեղ էր, ո՞նց եք ստացել այդ համեր ու ով է դրա հիմնական մեղավորը։ Ռեստորանում գլուխը թե խոհանոցն է։ Այո։ Չնայած որ սպասարկում է շատ առաջնային տեղում է, ես միշտ ուսանողներից այդ զրույցների ժամանակ ասում եմ, առաջնահերթություն տալիս եմ սպասարկմանը 60%-ի, եթե 100% ցանցակով ենք վերցնում, 40%-ը նոր խոհանոցին են տալիս, ինչի համար, որովհետև խոհանոցը ինչքան ուզում է լավ պատրաստի, էսթետիկ լինի, համեղ լինի, եթե սպասարկողը ճիշտ չսպասարկեց, ճիշտ չհրամցրեց, ճիշտ չբացատրեց, այդ էֆեկտը չի լինի, էլի։ Խոսեմ մի փոքր մեր խոհանոցից, չնայած որ կարող եմ շատ խոսել, որովհետև մենք իրոք պարծենում ենք մեր խոհանոցով, ունենք երկու խոհանոց, մեկը բաց խոհանոց է, մյուսը փակ խոհանոց է։ Փակ խոհանոցի տարածքը հանրապետության մասշտաբով կարող եմ ասել, որ երևի թե առաջնայիններից է, որովհետև ունի 240 քառակուսի մետր տարածք։ 240 քառակուսի մետր։ Նյութատեխնիկական բազայով լիարժեք հագեցած է։ Եթե չվախնանք, կարելի է դիմել նույնիսկ Միշլենյան աստղի կեսկադակից։ 240 քառակուսի մետրը քիչ չի խոսում։ Տարածքում նույն ժամանակահատվածում աշխատում են 15-16 հոգի խոհարարներ։ Գլխավոր խոհարար, հա, նշանակում է գլխավոր խոհարար։ Խոսեմ մեր գլխավոր խոհարարներից, մենք երբ որ ուզում ենք բացվել, դեպնականաբար, քանի որ շատ էին մրցակցությունը, շատ էր մրցակցային դաշտը մեծ էր, պիտի մի բան անեինք, որ կարողանայինք առաջնակարգ դիշկերը զբաղեցնել։ Այդ փնդրտուկներից հարց, փորձ եւ այլն եւ այլն երկար ժամանակ տևեց իհարկե, բայց գտանք Ձեր խոհարարին։ Գտանք մեր Սրտի Սաֆարյան Արային, հա։ Ողջունում եմ Սաֆարյան Արային, ձեզ տեսնում եք։ Ով հիմք դրեց մեր խոհանոցի, մենակ խոհանոցի հիմքը դա մենյուն չի, ճաշատեսակները չեն, բաղադրատոմսերը չեն, դա աշխատելա ոչն է, դա կարգ ու կանոնն է, դա չգիտեմ։ Ինչ կարելի է ուտել ձեզ մոտ։ Ես իհարկե գիտեմ, բայց մարդկանց հետաքրքիր է։ Որն է այո, այն ֆավորիտ ճաշատեսակը, որը բոլորին խորհուրդ կտակ։ Լիլիթը որպես մեր թիթիզ աշխատակցի թողնում է։ Որ ավելի ինչ է համտեսել է վստահ։ Իրականում այստեղ ավելի շատ նաև, քանի որ մենք մարդկանց կանչում ենք Գյումրի ու չենք կարող ցույց տալ Գյումրու մշակույթից ինչ որ բան, առաջնայինը, որը կառանձնացնենք, անխոս դա մեր քալա սենդվիչն է, այս թիթիզությունը կողքի։ Այո։ Այո, քալա սենդվիչ, որը պարտադիր փորձելու մեր ուտեստներից է, ու խինկալին, հա, որը չենք վախենա, Գյումրիում միակն է իր պատրաստելա ոճով ու համով։ Հա։ Երևի թե։ Ու նաև խինկալուց ունենք նաև ֆիրմայի խինկալի, որը պատրաստում է Գյումրիից ավանդական չեչիլ պանրով, մնացած գախլիկները չեմ ասի։ Մնացածը տեղում։ Տեղում արդեն գալու փորձ։ Մենք չենք կարող չանդրադառնալ նաև բուրում-բուրումին, որը նոր ուղղություն է, արաք սննդի ուղղություն է։ Խոսենք մի փոքր նաև դրա մասին, ինչ է իրանից ներկայացնում բուրում-բուրումը։ Հա, ուրեմն մինչ անդրադարձը խնդրում եմ անդրադառնաս անվանը, քանի որ դեռ չի բացվել, բայց քաղաքը բոլորս գիտեն, որ դուրում-դուրում, հա, ձեզ մոտ բուրում-բուրում, բայց ես հիշում եմ, որ փոճունակ ես բուրում-բուրում էի ասում։ Թե դուրում-դուրում, որն է ճիշտը։ Դուրումը։ Իրական ճիշտը հիմա կասիքը։ Հիմա դրսի լույս քաշքյուկների մեջ ենք ես մի 3 օր, եթե բնակչության, մեր ազգաբնակչության մանավանդ գյումրեցիների մեծ մասը սիրում են քննադատությամբ զբաղվել։
Generen iargie tovinți câmre ținere. Iesim ca și șate mi sirum mer până acțiune. Șate mi sirum pe aici. Vor asi ca Andra dar nameli. Mi-a camis o gheteră polor nimana. Purum, purum, polora, să țin că n-a dat delte turca can, am un nou vectă, nu? Mește și n-am ulezo, e vai nevai. Ies iargie meng pentru tucne mi-e ce rele, inc, n-ai link, ajariana gampararan, e vai, e vai, cica. Haide numele, vom sforte cica e par. O aghi zut par barain, vor purum. Մենք մտածեցինք, բարի բարը բացեցինք, ստացվեց բրի մեջ, բուրում։ Դե որ բրտուճն էլ ուտում ես, տանակ պատարակավով հաստատ չես ուտում։ Ձերքով։ Ովեսո բուրում ես, ուտում ես։ Հա, ու դուրումը այդ ձեր ասած դուրումը հենց թուրքական ցագում ունեցող բառ է։ Հա, բայց մենք ոչ որ թե չենք ունենում նմանանում, որը ունի թուրքական ցագում, հա, այդ բոլորի համար ի գիտություն ովքեր կնադադում են մեզ։ Ա բուրում եմ համեղը կարևորը որ քննադատեն համեղ լինի մեկը հետո ուտելու է այսինքն քննադատություններից ընդհակառակը կարևորը համեղ լինի քուտը այո այո արագ սնունդի իրենից ներկայացնում բուրումների տեսականի այո այո ունենալու ենք ինքը ֆորմատով նոր է street food է Գյումրիում ամենայն դեպս ֆորմատով առաջինն է ունենալու ենք Արաքսնտի կետում որակյալ սնունդ։ Արաքսնտի հետ նաև համատեղած է որակը։ Ունենալու ենք մի քան տեսակի շաուրմաներ, դե մաղալի մասին խոսք չկա։ Մենք հիմա սոված ենք մեր ախորժակը։ Այստեղի այցեքարտերից ունենք այնտեղ։ Այցեքարտերից երկու այցեքարտ ունենք այնտեղ։ Տժվժիկ եւ Քալլա սենդվիչ, այդ ամենը սենդվիչի տեսքով է մատուցվելու։ Հետաքրքիր համարկա։ Այո, շատ հետաքրքիր է։ Մեզ նաև հետաքրքիր է, ինչ նորություններով են պատրաստվում հանդես գալ արդեն կումա հյուրանոցա ռեստորանային համալիրը, մենք նախագծերի մասին արդեն տեղեկացանք, վստահեմ նորություններ էլ ձեր մտքում պտտվում են։ Այո, միանշանակ, այսքանով մենք չենք սահմանափակվում, քանի որ տեսանք ու ինչու ոչ նաև զգում ենք, որ մեր քաղաքացիները ու այլ բնակավայրերից մարդիկ սիրում են թե մեզ, թե մեր կատարած աշխատանքը։ Վստահեցնում ենք, որ նորություններ լինելու են ու անշուշտ ճիշտ է, սպայն չենք բարձրաձայնի շատ ինչ-որ նորությունների մասին, նորությունը տվյալ պահին բուրումն է, որը երևի մի 10 օրից արդեն կկարողանան մարդիկ իրենց աչքով և համով զգալ, իսկ մնացյալը ապագայում։ Ինչու է պարտադիր պետք այցելել Գյումրի։ Բոլոր նրանց համար, ովքեր դեռ չեն այցելել Գյումրի։ Եվ հատկապես Կումկումա, Կում, Կարեկումա, կարևոր չի այս բարակային։ Հենց սեփականատերերի մոտ միտքը ինչ որտեղից ծագեց ունենալու սննդի կետ։ Այսինքն ռեստորանի մասին է խոսքը, քանի որ մի փոքր շեղվել էինք ավանդականից հիմնականում, լավ համու հոտից, իսկ Գյումրին բոլորս գիտենք, որ հյուրընկալ համով ֆոտով քաղաք է։ Տարածքի սեփականատերերը որոշեցին ունենալ մի վայր, որտեղ կարելի է հյուրընկալվել, համով սնվել ու այդ համը հիշելով նորից հետ գալ։ Հենց այդ պատճառով էլ գալիս են Համի հետքերով։ Հիմա, քանի որ ես եղել եմ, այդ մասին դուք չխոսեցիք, բայց ես պիտի առանձնացնեմ, ռեստորանում ամենակարևորը երաժշտության ձայնն է, որը որ քեզ չպիտի խլացնի, բայց դու կարողանաս լսել ու բարձր լինի։ Դու պետքա ուտես շատ լավ հնչի, չգիտեմ ինչ է կարել, բայց սաունդ սիստեմը ձեզ մոտ շատ լավն է։ Այն ռեստորաններից չի, որ խլանում ես ուղակի։ Իսկ որն է քո սիրելի աշատեսակը արտակ։ Ես այնտեղ անգամ բան եմ փորձել, համարյա ամեն ինչից փորձել եմ, համարյա բոլորը։ Ասեք, ովքեր են երաժիշները, ոնց եք ապահովել այդ լավ սաունդ սիստեմը։ Մեր երաժիշները իրականում նորից չենք վախենա նշել, մեր քաղաքում բավականին ճանաչում ունեն Սարիբեկյանս բենդ, երաժշտությունը նույնպես ընտրված է Գյումրվա, հա, համն ու հոտը պահելով, այսինքն եթե գալիս են մեր մոտ սնվելու, սնվում են Գյումրվա ուտեստներ, պետք է այդ ամեն ինչը միացուլված լինի Գյումրվա հայկական երկու պարով։ Դե ինչպես մեր բոլոր աշխատանքները, այդ ուղը, հա, երաժշտականը եւս մենք փորձել ենք կատարել լավագույն բարձր սանրակով, երևի թե ստացվել է։ Շատ հանգիստ են երկում երաժիշտներ, միտեսակ շատ չխանգարող, որը կարևոր է ու դրամատրություն ստեղծող։ Այո։ Իսկ հասարակ ինչպես է օրը սկսվում Կումայում, հետո բուրը։ Բուրը ժամին է սկսվում աշխատանքային այդ բուրըն ընթացքը։ Եվ երբ է ավարտվում նաև։ Ասեմ, քանի որ մենք ունենք հյուրանոց, մեր աշխատանքային ընթացքը սկսվում է վաղ առավոտից, այսինքն ժամը 6:30-ից։ Քանի որ ունենք հյուրանոց, նաև բնականաբար ունենում ենք նախաճաշ։
Նախաճաշը սկսում է 8:30-ից մինչև 10:30, 11-ից արդեն ռեստորանը բաց է բոլոր հյուրերի համար, ոչ միայն հյուրանոցի հյուրերի համար։ Այսինքն մեր աշխատանքը սկսում է 6:30-ից մինչև 23:00։ Շատ լավ, եւ քանի որ համարյա մեր ժամանակը ավարտվում է, ես կուզենամ, որպեսզի երկուսդ էլ պատասխանեք, այն ժամանակ, երբ այս ամենը պատրաստվում էր, դուք սա եք տեսնում ինչ որ հիմա մտնում եք, տեսնում եք, երբ հաճախորդներին ստաց են, վայելում են, եղել է սա երազանք։ Իրոք ինձ համար համենայն դեպս սա եղել է երազանք, որովհետեւ դա ես քանի որ իմ աշխատանքը շատ եմ սիրում ու չեմ պատկերացում ես ոլորտից դուրս ինձ։ Եղել է երազանք, այո, ու շատ տեղեր նաև երազած ես ու նպատակներս, ինչ նպատակ որ ունեցել եմ, արդեն անցել ենք այդ նշաձողներ ենք անցել։ Ունեք նոր երազանքներ եւ նոր նպատակներ։ Այո, անպայման։ Դուք ինչ կասեք։ Ինչպես գործընկերս նշեց, Գյումրիում մի փոքր հաջողության հասնելը բարդ է, չնայած քաղաքը փոքր է, բայց այնուամենայնիվ փոքրի հետ մեկտեղ նաև մեր բնակիչները շատ քննադատող են, շատ կմահաճ են, ու եթե զարմացնում են Գյումրեցուն, ուրեմն միանշանակ մենք բոլորին զարմացնում ենք, ու այդ ամբողջը կատարելու համար մեծ ջանք ու ամենակարևորը սեր է պետք, իսկ մեր թիմում սերը բարք աստծո։ Այո, եթե կարելի հավելել, մենք ամեն ինչի մասին խոսեցինք, չխոսեցինք մեր բրենդինգի մասին, մեր բրենդինգով զբաղվել է Կարեն Բաբաջանյանի թիմը, բրենդինգի այդ թիմը իր ջանքն ու երանդնել է շատ մեծ մեր աշխատանքի կայացման գործում։ Եվ Գագիկ, դուք շատ լավ նշեցիք, որ առուցի բաժինը, լավ այսպես ասենք, նաև կախված են սպասարկող անձնակազմից, նրանք, ովքեր հիմա ձեզ էկրաններից դիտում են, նրանց կարող եք ողջունել եւ ինչ ունեք ասելու ձեր աշխատակիցներին, որոնց շնորհիվ միասին դուք հասել եք այս հաջողությանը։ Շատ բան չեմ ասի, ամենայն մենակ ասեմ, ապրեն որ կան, ապրեն որ ին թիգունքում են, որովհետեւ մենք առանց մեկս մյուսից կկաղենք հաստատ։ Թիմային աշխատանք այս բարագայում շատ կարևոր է։ Լիլիթ, դուք ինչ կասեք։ Իմ դերը թիմում մի փոքր այդքան էլ ամենօրյա աշխատանք չէ տարածքում, բայց պարտավոր եմ ես ինչ-որ չափով նաև ներգրավված լինել, որովհետև եթե ուզում ենք հաջողության հասնել նաև սոցիալական ցանցերում, կապ չունի դա սոցիալական ցանցերում է, թե ռեստորանի տարածքում, պետք է ներգրավված լինել թիմում։ Ու եթե ես թիմում ընդգրկված չլինեի, հա, զգայի, որ ինձ չեն ընդունում, հաստատ նաև այդ հաջողությունը սոցհարթակում չենք կարողանա մենք, այսպես ասած, նվաճել ու գրանցել, այո։ Շնորհակալություն ձեզ, ձեր գործերին հաջողություն, լավ հաճախորդներ ու միշտ լավ տրամադրություն ձեզ։ Բարի լույս։ Դե ինչ, այս պահին զրուցելու եք Դասավանդիր Հայաստան ծրագրի հավաքագրման փուլի մասին, որն ի դեպ շուտով ավարտվելու է։ Եվ ծրագիրը յուրաքանչյուր մասնակցի համար մի հսկայական փորձառություն է, որը եւ կրթական առումով է փորձառություն, եւ պարզ մարդկային շփումներում է, ոնց հասկացանք, նաեւ փորձառություն սպասում, եւ մեր հյուրերը արդեն կպատմեն բոլոր մանրամասները։ Մեր հյուրերն են Դասավանդիր Հայաստանի հավաքագրման բաժնի ղեկավար Տաթև Կարապետյանը, բարի առավոտ Տաթև, եւ Արմավերի մարզի Արևադաշտ գյուղի ֆիզիկայի ուսուցիչ առաջնորդ Տիգրան Ներսիսյանը, բարի առավոտ, ինչպե՞ս եք։ Արևադաշտ չէի լսել, բայց ավելի սիրուն բան հնարավոր չէ պատկերացնել։ Ոնց է Արևադաշտում, ինչ եղանակ էր, որ եկաք այսօր։ Շատ լավ, արևոտ, առավոտյան ընթացքում էլի անձև էր գալիս, բայց շատ լավ։ Բայց գարուն է եւ մարտին ամեն ինչ կարելի է։ Դե ինչ, մի փոքր եկեք պատմենք այս ծրագրի մասին, դժվար թե չի մանան, բայց եթե երկու բառով ասենք՝ Դասավանդիր Հայաստան, ինչ է նշանակում։ Երևի մինչև բուն ծրագրի մասին պատմելը մի քիչ ավելի կոնտեքստ ամեն իմաստով, թե ինչի է առաջացել ոնց ծրագիրը, ինչի է ստեղծվել։ Հայաստանում իրականում, չգիտեմ որքանով է դա նկատելի առհասարակ սովորական քաղաքացիներին, կրթության ճգնաժամը։ Ինչ նկատի ունեմ դա ասելով, մենք ունենք շատ մեծ թափուր հաստիկ ուսուցիչների եւ դրանց մեծ ասելով օրինակ ավելի քան 600 հաստիկ եւ որի հետեւանքով տվյալ առարկան դպրոցներում առհասարակ չի դասավանդում։ Ոչ թե այնակ փոխարինող ուսուցիչներ են, այլ օրինակ, այո, եւ այդ 600 թվի մեջ 40-ից 50%-ը բնագիտա մաթեմատիկական թվի առարկաներ են։ Պատկերացնենք, ինչ որ գյուղերում երեխաները չեն
տոկոսն ֆիզիկա, կենսաբանություն, քիմիա։ Շատ է այդ տոկոսը, որ չեն ասում։ 40-ից 50% է 600 ավել հաստիկների, հենց այդ բնագիտա-մաթեմատիկական թեվի։ Դե ուրեմն շատ է։ Այո, իրականում շատ է, եւ եթե այդ բազմապատկենք աշակերտների թվով, կստացի, որ մի քանի հազար աշակերտ զրկված է մեր սահմանադրությամբ սահմանված կրթության իրավունքը իրացնելուց։ Եվ ով իմանա, գուցե նրանց մեջ Նոբելյան մրցանակակիր։ Եվ ով իմանա, այո, ապագա ֆիզիկոսներ էին, աստղագետներ էին, գուցե քիմիկոսներ էին, այո։ Մյուս խնդիրը այն է, որ մենք իրականում ունենք անգրագիտության, ինչքան էլ որ կարող ասա մի քիչ սենսացիոն հնչի, բավականին մեծ տոկոս, 35% ֆունկցիոնալ անգրագիտություն տարակալած։ Նկատի ունեք, որոնք գրել, կարդալ չգիտեն։ Որոնք իրականում գրել, կարդալ, եթե անգամ գիտեն, օրինակ տեքստը կարդում են եւ չեն հասկանում տեքստը։ Սա պատկերացեք ամեն երրորդ երեխան։ Եվ բնականաբար այս բոլոր խնդիրները փոխկապված են։ Եվ եթե դպրոցում երեխան չի անցնում ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, ինքը բնականաբար կրթությունը չի շարունակում այդ ոլորտով եւ այս շղթան անվերջ պտտվում է եւ չի ունենում ուսուցիչ դպրոցում։ Օրինակ նույն այս թևում համալսարան ներում 1-2 ուսանողներ են լինում ֆիզիկա, քիմիա, մանկավարժական համալսարաններում սովորում։ Հիմա էս եւ այլ նաեւ հարի։ Ինչ բաներ ասեցիք, աչքերը զսեց իրականը։ Ես գնել եմ, որ էս այս ասած։ Իրականը բարի լույս է դեսը։ Ոչինչ, տխուրը այն չէ, այն որ դուք նշեցիք, շատ ավելի տխուր կլիներ, եթե դուք չլիներ դասավանդիր Հայաստանը եւ այսպես մի լույս չբացվեր, այնպես որ դրականը դա է։ Իրականում նաև դրական փաստ կհամարեմ այն, որ մենք սկսել ենք այս թեմաների մասին խոսել, եւ մենք ասելով նկատի ունեմ նաև պետությունը եւ պատասխանատու մարմինները, մեդիան, մենք չենք կոչվում այս խնդիրները, այլ ընդունում ենք այս փաստը եւ փորձում ենք հասկանալ։ Դա շատ ավելի առողջ։ Եվ հենց այդ նպատակով Դասավանդիր Հայաստանը ստեղծվեց 2013 թվականին, 15 թվականին մեր առաջին սերունդը 14 ուսուցիչ առաջնորդներով մուտք գործեց առաջին անգամ դպրոցներ, եւ սա առաջին անգամն էր, որ ոչ մասնագետ, ոչ մանկավարժ մարդիկ հնարավորություն ունեցան մտնել դպրոցի եւ դասավանդելու։ Հիմա իրենց թիվը 130 եւ ավել է, այսինքն մոտ 10-նապատկվել է այս 10 տարիների ընթացքում։ Ի վերջո, դուք դիմում եք Դասավանդիր Հայաստանին, որպեսզի հնարավորություն ունենաք դասավանդելու մարզերում։ Տիգրան, դուք քանի քան տարեկան եք եղել երբ առաջին անգամ մեկնել եք մարզ դասավանդել եւ որն է եղել։ Ես երբ որ դիմեցի Դասավանդիր Հայաստանին, այդ ժամանակ գործող ուսուցիչ էի։ Աշխատում էի Ստեփանակերտի երկրորդ դպրոցում։ Հիմա տեղափոխվել ենք Արևադաշտ ու այնտեղ ենք շարունակում աշխատանքը։ Ես դասավանդերի մասին դեռ լսել եմ 15-16 թվականին, երբ որ դեռ աշակերտ էի։ Ուզեցել եք միշտ մասնակցել։ Բնականաբար, երբ որ տեսնում եմ մեր այդ Դասավանդիր Հայաստանի ուսուցիչների այդ աշխատանքը, այդ ոգևորվածությունը, մոտեցումը աշակերտներին, ու բացի դրանից էլ հետագայում, երբ որ իմ ընկերների շրջապատում շատացան այն մարդիկ, ովքեր որ Դասավանդիր Հայաստանի ուսուցիչ առաջնորդներ էին, ես միշտ ցանկացել եմ դիմել, 17 թվականից եմ որպես ուսուցիչ աշխատում։ Ծնունդով որտեղից եք։ Ծնունդով ես Արտիկ քաղաքից եմ, բայց մեծացել եմ Արցախում։ Եվ ամեն անգամ 17 թվականին, երբ որ արդեն ուսուցիչ էի աշխատում, մինչև 20 թվականը, ներողություն, 23 թվականը, երբ որ արդեն որպես Դասավանդիր Հայաստանի ուսուցիչ առաջնորդ էի, ես ինձ թվում էր, թե հնարավոր չի լինի որպես գործող ուսուցիչ մասնակցելու, բայց երբ որ մեր երևի թե խրախուսվի այդ դեպքում, բնականաբար շատ իմ հիմա որ ես հետ հայացք եմ նայում իմ անցած 17-ից 23 թվականների աշխատելու ոչին, ձևին, մեթոդաբանությանը ու Դասավանդիր Հայաստանին դիմելուց հետո արդեն աշխատելը մեծ մոտ 180 աստիճանի փոփոխություն կա, որ թե աշխատելու մոտիվացիայի եւ թե երեխաների հետ ընդհանուր շփման մեջ։ Տիգրան, ինչու չեն ուզում դառնալ մանկավար։ Դու գիտեք, որ քչացել են մարդիկ, ովքեր ուզում են Դասավանդիր Հայաստանը հենց ստեղծված է այդ հողի վրա, այսպես ասած, որովհետեւ քիչ են մանկավարժներ, այս ամենը գալիս է դրանից։ Ինչու աշխատավարձներն են քիչ, դե դա կա։ Բացի այդ ֆինանսական հարցերը, օրինակ ես դրանք միշտ վերջին պլան եմ մղում, ընդհանուր աշակերտների հետ շփվելը, դա օրինակ մանկավարժ դու չես կարող դառնալ, դու պետք է իծնես, պես հատկություն ունենաս, հա, ու բացի դրանից էլ, եթե մարդը դժվարանում է շփվել երեխայի հետ այնպես, ինչպես դիմացին է, այսինքն կան մարդիկ, ովքեր երեխային մտածում են, որ իրանք ուղղակի երեխա են, բայց երեխան այնպեսի մտքեր կարող է արտահայտի, որ հասուն մարդը չի կարող։
U data beinumanaran vor himnakanum martkans mod galisa eta hamperutyan het kapvats et khntira u irank djvaranum en mankavarkan. Duk yes vstayem zed dasaranum bolore ksirem fizikan. Onak yes hishum fizikan mer dasarin 2-3 giten te vosch chigitem. Vonts hek anum vor zed dasaranum onak sirum en fizikan sovorum. Nakh irok sovorum en. Bnakanabar. Hnaravor es sovorum. Yes yep sirum es ususchin. Sksum es naev avarkan sirel yev hakarak. Fizikan dasavanduma yeritasard ususich, vor vor irents lesov karogh e khosal u martkayin batsatrel. Ինչպես է կարողանում կանգնեցնել։ Մենք հարցը տվեցինք, մենք պատասխանեցինք, չտվեցինք պատասխան։ Տեսեք, երբ որ ամեն անգամ միշտ ինձ երբ որ սովորեցել են ֆիզիկա առարկան, ես բանաձևերից բանից միշտ էս վախենում եմ, հա։ Բայց երբ որ կապ էր ստեղծում առօրյա կյանքից, ես ցույց միանգամից ոգևորվում եմ։ Հայտնագործություններ են։ Նույն կերպ փորձում եմ դասավանդել իմ մոտ, որպես ոչ թե ուղղակի բանաձևեր բարդ խնդիրներ, այլ այն բանը, որ դու կարողանալով սովորես ֆիզիկան, դու կկարողանաս հասկանալ բնության մեջ ցանկացած երևույթի իմաստը, պատճառը, հետևանքային պատճառները եւ բնականաբար արդեն սերը մարդկային լեզվով եք բացատրում։ Դաթե, մեզ ասեք, ովքեր կարող են մասնակցել, մագիստրոսները, բակալավրիստները։ Շատ լավ, մեջնակին դիմելու համար միակ պարտադիր պայմանը այդ ունելնալն է բակալավրի որակավորում կամ գտնվել դիմելու պահին ավարտական կուրսում, 4-րդ կամ մագիստրատուրա 2-րդ, քանի որ որպեսզի իրանք հնարավորություն ունենան գործողելու եւ դասավանդելու, այդ պայմանին պետք է բավարարեն։ Բացարձակ պարտադիր չի։ Բայց եթե բարձրագույնը ավելի լավ։ Այո, չէ, հենց բարձրագույն կրթություն պետք է ունենան, կամ բակալավրի, կամ մագիստրատուրայի, եւ կամ գտնվեն ավարտական կուրսերում, քանի որ ծրագիրը դեմ մեկնարկում է սեպտեմբերից, հավաքագրման շրջանը մենք հոկտեմբերից բացում ենք, մինչեւ ապրիլի 15-ը հավաքագրման շրջանը բաց է լինում, դրանից հետո ինտենսիվ վերապատրաստումներ են ընթանում ամռան շրջանում, որից հետո սեպտեմբերից արդեն նոր ուսուցիչները մուտք են գործում դպրոցներ։ Մասնակիցների թիվը դիմորդների թիվը այս պահին մոտ 1000 է, բայց իրենց 1000-ից քանի՞ս է պետք։ Իրենց 5-7%-ն է սովորաբար անցնում։ Ճակատին ուժեղ։ Ոչինչ, հաջորդային նորից կարող են փորձել։ Այո, եւ ունենք մարդիկ, ովքեր 3 տարի օրինակ փորձել են եւ հաջողել են։ Հիմա դուք մարզերի այդ բացը լրացրել եք, առարկայական խոսենք, օրինակ բոլոր մարզերում ցանցեր ունեք, ձեր ուսուցիչներին ունեք։ Իրականում երկու բան էստեղ շեշտեմ, որ մեր խնդիրը միայն թափուր հաստիկը լրացնելը չի, ոնց որ սա մեզ համար իհարկե կարևոր խնդիր է, բայց մենք ուզում ենք նաև թարմություն, նորություն մտցնենք համակարգում, վերափոխենք համակարգը ներսից, եւ հենց դրա համար է, որ մեր ուսուցիչները համարվում են դպրոցների դասատուներ, այսինքն աշխատակիցն են համարվում դպրոցի, եւ մենք համակարգի ներսում գտնվելով կարողանում ենք վերափոխել համակարգը։ Եւ նաեւ դա ապագայի տեսլականն է, իրականում ներկայի ավելի լավ կլինի։ Ունենք ուսուցիչներ, որ հետո դառնում են տնօրեններ, ունենք շրջանավարտներ, որոնք նույն կրթության նախարարությունում տեսչությունում բարձր հաստիկներ են ունեցել։ Հիմա ուզում ասեմ, մարզերում էլի նույն վիճակն է, օրինակ, որ էլի ֆիզիկայի ուսուցիչ կարող է չլինել։ Այո, իրականում այո, այդ վիճակն է։ Մենք այս պահին գործում ենք բոլոր 10 մարզերում, եւ բնականաբար միջև սեպտեմբերի դեպքերը նաեւ ժամանակավորապես օկուպացված Արցախում բոլոր շրջաններում ենք գործում։ Ունենք այս պահին 134 ուսուցիչ, որոնք դասավանդում են 120 դպրոցներում, Հայաստան, ամբողջ Հայաստանով մեկ, եւ ունենք արդեն 340-ից ավել շրջանավարտներ, այդ են մարտիկ ովքեր 2 տարի արդեն դասավանդել են, բայց իրենց 50-ից ավել տոկոսը, մինչև 70%-ը շարունակում է կրթության ոլորտում ներգրաված լինել, եւ նաեւ մենք ունենք շատ հնարավորություններ հենց մեր շրջանավարտների համար, սոցիալական նորարարության ինկուբատորներ, այսինքն մենք խրախուսում ենք, ստեղծում ենք այդ առաջնորդների համայնքը եւ շարժումը, եւ իրենք, այո, օրինակ նույն Տիգրանն էլ որ ավարտի, ոնց չի հերոսին։ Լավ, մենք փորձենք ձեզպես մանկավարժիպես առարկայական հերոստատիտողներին բացատրել։ Հա, եւ մյուսը որ քննարկում եք, թե ոնց են սիրում երեխեքը եւ ոնց է ստացվում, որ մենք իրենց լեզվով ենք խոսում, մենք արդեն մի քանի տարի է նաեւ ներդրել ենք ձեր կամքով գնացել, ներկայացել եք, ուզեցել եք, դրա համար ստացվի այդ բանը։ Ես ունենք հանդիսանում երեխաների, նաեւ նախագծային ուսումնառությունը մի քանի տարի է արդեն որ ներդրել ենք մեր ծրագրում, ուրախությամբ պիտի նշեմ, որ արդեն նաեւ հանրակրթական դպրոցներում էլ դա սովորական բանով ձևաչափով ներդրվել է, եւ այդ նշանակումա որ երեխեքը ֆի
fizica sovorumen, inchvor nakhagetser stegtselov. Yev irank haskanumen, vor et ararkan irents talisa praktik gitelikner, voronts'ov irank irents hamaynkum khntir en dut. Tate vor marzn e, vor hatuk ushadrutyun duk kuzenayk, vor hima dzes lsein vas u ait marzin aveli mets ushadrutyun hatkatsnein. Irakanum yes kuzam ushadrutyun hatkatsnem Hayastani hanrapetutyana avats batsarutyan, bnakanabar menk aveli dzhvarutyun unenk en hamaynknerum, voronk heru en marz kentronneri. Օրինակ մարզեր, որոնք բարձել են կամ այն սահմանամերձ, այստեղ օրինակ պատկերացեք, մենք ունենք դպրոցներ, չգիտեմ, 10 աշակերտով, ավելի բարկաս թվով աշակերտով, եւ ստացվում է, որ դուք ասում եք թարմություն եք բերում, մեր ուսուցիչը, որ գնում է համայնք, պատկերացեք, այդ երեխաները տարիներ շարունակ նույն 20 դեմքն են տեսնում, նույն 20 մարդուն են հանդիպում իրենց համայնքում, մեկ էլ գնում է ինչ-որ մեկը, իրանց պատկերացնում է, իրենց կորացա համայնք եւ լրիվ նոր Բայց դրան հիակառակ նաև ուսուցիչները չստացվի, որ իրենք միայն գնում են, տալիս են որպես առաքյալներ, իրենք նախ գնում են սովորում են համայնքից, նախ ճանաչում են համայնքը եւ դրա համար նաեւ պարտադիր է, որ իրենք ապրեն համայնքում, լիովին կիսեն են կոնտեքստի եւ այդ խնդիրները, որոնց բախվում են հենց իրենց աշխատանքը։ Եվ նույնքան հետաքրքրվածությամբ նաեւ երեխաների հանդեպ լինեն, որովհետեւ ինչպես նշեց Տիգրան, երեխաներից մենք շատ բան ունենք սովորելու։ Տիգրան, Տաթև, մենք այսօր առավոտից պիցցա ենք սարքում եւ այսօր ունենք 3 հյուրեր, մտածեցինք, որ հյուրերին ամենաշատը սիրենք, իրենց հյուրասիրին դիտա, իսկ մենք խափել չենք ծեմ եւ դուք հավթեցիք, այսօրվա հյուրերից մենք ամենաշատը ձեզ սիրեցինք, մեզ Աթենիկը ձեզ համար պիցցա գովելի։ Աթենիկ, նստի, համեցի։ Այո, միացիր մեզ, դուք էլ կարող եք համտեսել։ Դասավանդի Հայաստան, գնում են մարդիկ, հասնում են մարզեր, որտեղ որ կա ուսուցիչներ եւ հոգեվոր սնունդ են տալիս։ Այնտեղ սովորեցնում են։ Բրավո, շնորհակալություն։ Եվ ստանում են։ Որովհետեւ դուք սիրով, ինչպես արևը նշեց, փոխանցում եք այդ ամենը։ Եվ մեր հեռուստադիտողներին ասեք, ինչպես եւ ոնց կարող են մասնակցել դասավանդիր Հայաստանին, եթե ցանկանում են։ Մեր ծրագրի հայտադիմումները բաց է մինչեւ ապրիլի 15-ը։ Կարելի է մոտ գործել teachforarmenia.org կայք, այնտեղ հենց վերևի աջ անկյունում կտեսնեն դիմել կոճակը եւ դիմումը Ռասելը մոտ 3-5 րոպե է տևում, բայց եթե ձևը չգտնեն, պետք է չի։ Ձևը կգտնեն հաստատ, կարող են մեզ մեր բոլոր սոցիալական կայքերով գրել, շատ արագ արձագանքում եւ պատասխանում են, եւ այդ 5 րոպե մստեղության իրենց փոխում են իրենց կյանքը։ Շատ կարեւոր հարց, իսկ մշակույթի գործիչներին չեք տանում որպես այնտեղ թատրոնի։ Ես այդ ուզում եի ասել, բայց չհասկացի։ Թատրոնի կարեւ դուք մեզ լսում եք։ Այո, մենք ուշադրությամբ լսում ենք։ Ցավոք մենք չենք կարող ծրագիր ներգրավել արվեստի ոլորտի մասնագետներին եւ նաեւ հոգեբան եւ այս հասարակագիտական թևի ուսուցիչներին ոնց որ այդ տեղակայումը այս պահին դեռևս հնարավոր չի, եթե ծրագրում ինչ-որ բան փոխվի, նաեւ հակարգավորումները նաեւ նախարարության հետ են ձևավորվում եւ միայն մեր ոնց որ բարի կամքը կամ ցանկությունը բավարար չի։ Շատ շնորհակալություն, որ պատմեցիք այս ամենի մասին, մենք ձեզ լավ, ինչպես ասում են, հաջողություն ենք ցանկանում ձեր գործերին ու դասավանդիր Հայաստան թող տարածի, ունենանք ուսուցչի պակաս եւ ձեր բոլոր նպատակները թող իրականություն դառնան։ Եթե ձեր շնորհիվ ունե երկու երեխա այլ կրթության հնարավորություն ունենում, դուք հրաշալի գործով եք զբաղված։ Շնորհակալություն։ Դե ինչ, մենք այս պահին գովազդ ենք դիտելու, բայց մինչև դա ներկայացնենք մեր գործընկերոջը, իմ սիրուն դեմքի խնամքի մասին արդեն պատմել ենք, եւ նշենք, որ արդեն կարող ենք մեր սիրելիներին, մայրիկներին, տատիկներին, կոլեգաներին Canon Stone-ի կապակցությամբ նվիրել ոչ միայն ֆիզիկական, այլ նաև էլեկտրոնային նվերքարտեր իմ սիրուն.am կայքում։ Նվերքարտերը կարող եք ձեռք բերել Երևանի բոլոր մասնաճյուղերից, իմ սիրուն փաթեթներից կարող եք օգտվել հետևյալ 3 մասնաճյուղում։ Մասնաճյուղերուն Կոմիտաս 54, Հերացի 1+1 եւ Բաղրամյան 2։ Սաթենիկ, դու եք արմեզ մոտ, հիմա մենք կգանք քեզ մոտ, որովհետեւ մեր ծանրերն են։ Շատ բարի, բայց խնդրենք հյուրերին, որ անպայման փորձեն այն մատառները, որոնք ես ինձ անում որ Այո, ես ընդունում եմ երկու տարբերակն էլ, համեղ է, համեղ չէ։ Բարի առավոտ, շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ մինչեւ Սաթենիկին վերջնական խոսքը փոխանցել է, երևի հիշենք Բեկոն պրոդուկտի մասին։ Այս ընկերությունը հոգ է տանում բոլորի մասին, որոնք
Այս ընթացքում մեծ պահքի շրջանում են և հրաժարվել են կենդանական ծագման սնունդից։ Եվ մեծ պահքի շրջանում սպարողների համար պատրաստել է պասային լայն տեսականի, հատիկ եղենով կոտլետներ և նրբաբլիթներ։ Տեսականին բազմազան է, այն ձեր էկրաններին է, այս լայն և համեղ տեսականի մեջ հաստատ կգտնեք ձեր քիմքին հաճելի ուտեստներ։ Պասային մեծ տեսականին կարող եք գտնել Հայաստանի գրեթե բոլոր սուպերմարկետներում և բեկոնի ֆիրմային խանութներում։ Արտեմ Միկոյան 2.15, Համբարձումյան 45, Տուրյան 37 և Գուսան Շերամի 57 հասցեներում։ Դե ինչ, այսօր ամեն բան շատ սիրելի հեռուստադիտողներ հետաքրքիր ստացվեց և հիմա ժամանակն է, որպեսզի տեսնենք, թե աստղերը մեզ ինչ են հուշում, որովհետև… Այո, մենք էլ պետք է նշենք, որ ամեն բան պահեք ուշադրության կենտրոնում և այդ կերպ կկարողանաք գտնել բոլոր այն հարցերի պատասխանները, որոնք այդքան կարևոր են ձեզ համար։ Օրը բարենպաստ է շփումների համար, ինձ թվում է ամեն օրն է նպաստուղ շփումների համար, հիմա ծանոթանանք օրվա աստղային պատկերին։ Հոյ, այսօր համառության և վճռության շնորհիվ կկարողանաք հաջողության հասնել։ Ձեզ համար անհաղթահարելի խոչընդոտներ կամ անպարտելի մրցակիցներ պարզապես գոյություն չունեն։ Ցուլ, շրջապատի մարդիկ հետևում են ձեր խորհուրդներին և ամեն կերպ ցույց տալիս ձեր հանդեպ տացած իրենց հարգանքն ու սերը։ Վայելեք փառքի դափնիները և փորձեք սխալներ թույլ չտալ։ Երկորյակ, ոչ մի օրինակ օր է, անիմաստ գումար կվատնեք, վրիպումներ թույլ կտաք, մտերիմների հետ հարաբերությունները կլարվեն, բայց երեկոյան հետաքրքիր ու բազմաբովանդակ ժամանակ անցկացնելու առիթներ կստեղծվեն։ Խեցգետին, հարմար օր է ոչ սովորական գործերով զբաղվելու համար, փորձեք այնպիսի աշխատանք գտնել, որը ստեղծագործական մոտեցում և ոչ ստանդարտ լուծումներ կպահանջի։ Արյուծ, հրաշալի օր է շփումների համար, հնարավոր են հետաքրքիր հանդիպումներ, նոր ծանոթություններ, ոչ միայն լավ ժամանակ կանցկացնեք, այլ նաև ձեռք կբերեք համախոհներ։ Կույս, զինվեք համբերությամբ, օրը գլխապտույտ հաջողություններ չի խոստանում, որը ժամանակը պահանջի ցանկալի արդյունքներ ստանալու համար, խուսափեք դատարկ ու անիմաստ խոսակցություններից։ Կշերք, սիրելիի նկատմամբ այսօր առանձնակի ուշադիր եղեք, վերջինս ձեր աջակցության կարիքը շատ ունի, մի ծանրաբեռնեք նրան ավելորդ հոգսերով, հակառակը օգնեք դժվար իրավիճակում։ Կարիչ, զգուշ եղեք ձեր հայտարարություններում, եթե ցանկանում եք մտերիմ մարդկանց հետ լավ հարաբերություններ պահպանել։ Աղեղնավոր, ոչինչ հեշտությամբ չի տրվում, սակայն հանձնվելու համար դեռ շատ վաղ է, գործնական բանակցությունները հաջող կանցնեն, եթե գործի դնեք ձեր հմայքը, անձնական շահերը կմիախառնվեն գործնականին, ինչն էլ ձեր օգտին կաշխատի։ Այդ եղջյուր, ձեր շռայլության պատճառով այսօր կարող են որոշ խնդիրներ ծագել, չափից շատ գումար կվատնեք գնումների և զվարճանքների վրա, փորձեք դրական միջոցներ առավել խնայողաբար օգտագործել։ Ջրհոս, աշխատանքը արդյունավետ կլինի, եթե պատրաստ լինեք անակնկալների, իսկ եթե հարկ լինի վերանայելու որոշ ծրագրեր, կվերանայեք, կհասցնեք, գործընկերների և ղեկավարության հետ հարաբերությունները դեպի լավն են փոխվում։ Ձկներ, այսօր կամրապնդեք ձեր մասնագիտական դիրքերը, կարող եք նաև երկարաժամկետ համաձայնագիր կնքել, ստեղծված դժվարությունները հաղթահարելու հարցում դիմեք ընկերների օգնությանը։ Yeah.
Armenia aerostatesutyunə bajanum e tarm tak pitsaner. Tarm tak pitsaner. Tarm tak pitsaner. Satelit es inch yerek. Hametsek pitsaner. Idet yes operatoren naev kkhntrem vor pitsi tsuych ta iskapes meng bajanel enk ban chenk thogel estegh mi khani patare mnatsel. Isk inchi yes sa pitsa anvanum vorovhetev nman e pitsayin yev hamə yev baghadrichnere. Partsapes khmori pokharen yes oktagortsel em tosti hats. Sirli herstaditokhner mer dragan litskere mer bari litskere mer hetakrkir temaneri yev hamegh baghadratom sere dzez enk pokhantsum ammen inch anum enk hents dzez hamar vorovhetev menk el enk ore sksum dzez het miatsin duk sksum ek mes het menk dzez het miatsin dzez lav vor enk maghtum asmen kamats kamats andrevnere het en gnum arev galis e yev jermatsnum el aveli jermatsnum mer hokinere dzez bolorit lav ore maghtum kahandipenk vaghe. Ca să îmi bagi în ce îmi patrastel, eu fiu ce mazum. Hajoguțiu. Hajoguțiu. Naiveș. Mă încrem ianu, bolor mahtang terin. Iese luzumem hișesner, vor vaile ca is zov iagana, că mi poker zov vor te amisner, he tot dușgohelu ekshat, tap iagana kit. Mă zna vor ce nu, ce dușgohelu. He tot gazmeru, că certeng. Vaile ca amen mi pa. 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 Vaile ca amen m